Չի գիտեմ, այս պահին զեկուցողը կարող է պատասխանել իրավասու է քաղաքական թիմի կողմից հարցից պատասխանել, որտեղ հարցը նախագծի վերաբերյալ քաղաքական է, իսկ այն քաղաքական ուժի ղեկավարը, որը ձեզ ներկայացրել է այս գումարման ավականիում, երեք շատ բուռ ընդհանրադատության էր ենթարկել այս նախագիծը և վերջում էլ ավելացրել էր, որ թե դուք պարոն փոխքաղաքապետ, թե դուք պարոն Հովանիսյան այլևս չեք հանդիսանում առաքելություն կուսակցության անդամ. Դրա համար չգիտեմ դուք իրավասու եք իշխող կուսակցության կողմից պատասխանել հարցին. Հարցս մի քանի կետից է, մեկը, որ ուզում եմ ասեմ, զուգադիպությունների չեմ հավատում, այսինքն չեմ հավատում, որ այս նախագիծը արտահերտ նիստ գալը զուգադիպություն էր և ազգային ժողովի 250,000 բարձրացման հետ փոխկապակցված չէր, այսինքն ես խիստ կասկածներ ունեմ, որ սա քաղաքական որոշում է և քաղաքական իշխող խմբակցությունն ուզում է իր իշխանության աշխատակիցներին, պատգամավորներին բարձր աշխատավարձով սկսել վարձատրել, որովհետև այս նախագիծը այս պատերազմական շրջանում, ու չասեք երեք եղել այս դեպքերը, արդեն Երասխում տևական շրջան է, Սյունիքում, այսքան հրատապ արտահերթ նիստով բերելու նախագիծ չէր, որովհետև աշխատակիցները 1 տարուց, 2 տարուց ավել սպասում են այս բարձրացմանը, և այս 1 ամիսն էլ կսպասեին, որ այս նախագիծը գար հաջորդ հերթական նիստ. Դուք հրատապ բերել եք նախագիծը, որը մեղմասած բարոյական չի, այո, Հայաստանում տիրող իրավիճակի առաջ, որ բարձրացվում են 400,000 անոց աշխատավարձը թաղապետի դառնում 800,000, որ արժանիքի համար են, վարչական շրջանի ղեկավարների աշխատավարձները բարձրանում 100-ից ավել տոկոսով։ Ես չգիտեմ դուք իրավասու եք պատասխանել քաղաքական թիմի կողմից, որ սա քաղաքական որոշում չէր և ինչու այսքան հրատապ, ինչու արտահերտ նիստով, ինչ է սա տալու Հայաստանի Հանրապետության Երևանի քաղաքացուն այս ծանր վիճակում ձեր աշխատավարձները, հա, աշխատակազմի 100-ից քանի տոկոսով բարձրացումը բերել արտահերտ նիստ, հրատապ, թե այստեղ, թե ազգային ժողովում, ինչ է տալու Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, ինչ է տալու Երևանի քաղաքացուն, որ չսպասեցիք 1 ամիս հերթական նիստ գալու համար, շնորհակալություն։ Իրականում բնական է իրավասու եմ, քանի որ նախագծի հեղինակն եմ, հակառակ դեպքում ստեղ կանգնած չէի լինի։ Հիմա ինչ վերաբերվում է, թե ինչի ենք բերել արտահերտ նիստով, Տիկին Խաչատրյան, դուք, ես համենայն դեպս ինձանից մի քիչ ավելի երկար եք Երևանի ավականու անդամ հանդես գալիս, եթե գումարային նայենք, և դուք երևի գիտեք, որ հերթական նիստերի ժամանակ առնվազն լինում է մոտ առնվազն 10 հարց, և ես կարծում եմ, որ նման նախագիծ, որը ենթադրում է աշխատավարձերի բարձացում կամ աշխատավարձերի ֆոնդերի վերաբաշխում, պարտադիր պետք է առանձին այսպիսի նիստով քննարկվեր, որպեսի մենք ունենք բավականի մեծ ժամանակ պատասխանել բոլոր հարցերին։ Եվ իրականում դա պատահական սկզբունքով, այսինքն վերջին պահին է ստացվում այնպես, որ մենք ունեցել ենք նաև երկրորդ հարցը, որովհետև ես ենթադրում եմ, որ այս հարցի շուրջ առանձին պետք է նիստ ունենալ և բոլոր հարցերին կարողանալ պատասխանել։ Այլ իմաստ մի փնտրեք, ինչ վերաբերվում է քաղաքական թիմի և ազգային ժողովի հետ զուգահեռնել տանելու աշխատավարձի բարձրացմանը, ստեղ դուք խեղաթյուրում եք որոշակի փաստեր, որովհետև քաղաքական թիմի աշխատավարձերը, Տիկին Խաչատրյան, քաղաքական թիմի աշխատավարձերը չեն բարձրանում, քաղաքական թիմի ներկայացուցիչները նստած են իմ առջև և իրենց աշխատավարձերը մնում են նույն մակարդակի։ Տիկին Խաչատրյան, էլի եմ, ես ձեզ ինստիտուցիոնալ եմ պատասխանում, այսինքն քաղաքական թիմի աշխատավարձերը և զուգահեռներ ազգային ժողովի հետ տանել անհիմն է, և ինչ վերաբերվում է պարգևատրման ֆոնդին, բարձրացմանը և այլն և այլն, նախ և առաջ Լուիս Դաշինքը, որը չգիտեմ ես պայդրությամբ ինչ ֆորմատի մեջ է, 2019 թվականին համենայն դեպս հանրային տեսքով
Առաջարկես, որպեսի բոլորի աշխատավարձերը բարձրանան 30%-ով, կհիշեք, նույն ինքը նախագծի հավելվածի տեսքի չէր ստացել, ինքը հայտարարության տեսքով էր, եւ նույն ձեր գործընկերները առաջարկում էին, որ պարգևը վճարի ֆոնդը տեղափոխվի աշխատավարձ եւ տեղունա բարձացում։ Հետևաբար, եւ նաեւ ասեմ, որ որքանով որ տեղակեմ, ձեր գործընկերները եւ դուք հիմնականում կողմ եք քվեարկել բյուջեին, այսինքն հենց դուք եք նաեւ հաստատել այս պարգևատրման ֆոնդի մեծությունը։ Հետևաբար, այս հարցում նույնպես տիկին խաչատրամ, կարծում եմ մի քիչ անազնիվ է, ձեզ հարգելով ընկերական եմ ասում, եւ այստեղ նույնպես այն փաստակները, որոնք դուք բերում եք, առնվազն ձեր կողմից իմ համար մի քիչ զարմանալի է լսել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, արձագանքեմ, պան Հովանիսյան, սխալ գիտեք, շատ սխալ գիտեք, լույսխմբակցությունը երբեք բյուջեի նախագծերին կողմ չի քվեարկել։